Նախագահ, հարգելի վարչապետ, կառավարության անդամներ, գործընկերներ, ես ուզում եմ նախ եւ առաջ ազնվորեն նշել, որ առաջի անգամ է, որ կառավարության ծրագրում կան կետեր, որոնց համար պայքար եղել շուրջ 20 տարի։ Եվ առաջի անգամ է, ես անկեղծորեն ասում եմ, որ կառավարության ծրագրից ինչ-որ ծրագրի հետ է գալիս հստակորեն։ Նախորդ կառավարության հետ մենք 6 տարի կորցրել ենք։ Նախորդ կառավարությունը չի հասկացել, որ 2007 թվականից սպառվել էր վերակառուցողական աճի հնարավորությունները։ Նախորդ կառավարությունը խրախուսում էր առաջարկը, երբ որ պետք էր խրախուսել պահանջարկը եւ ճիշտակառակը։ Եվ ընդհանրապես օգտագործում էր թիրախավորում, միջնաժամկետ, կարճաժամկետ, բարակապակցություններ, նաեւ այնպիսի բարակապակցություններ, ծնունդ ընդլայնողական, սեղմողական եւ այլն։ Ծրագրերի մեջ նյութ ես չեմ տեսել։ Բոլոր քննադատությունները նեղել են ազնիվ։ 6 տարի կորցրել ենք։ 6 տարի մաճել ենք 8%։ Այդ ընթացքում 1.5 անգամ Ադրբեջանն է մեզ առաջ ընկել, 1.7 անգամ Վրաստանը։ Սա դրա գործնեության քննադատական։ Ինչ է ինձ ազնվորեն պիտի նշեմ, անկախ նրանից, թե ինչպես քվերկեմ, դուր գալիս այս կառավարության մեջ, առաջի անգամ ես լսեցի, որ ավելացված արժեքի հարկը սահմանին չի վերցվելու։ Սա մցվել է 97 թվականից ինձանից հետո։ Եվ սա նշանակում էր, որ մենք վարկավորում ենք պետությանը։ Ով բիզնեսով էր զբաղվում, ոչ միայն արկատարը, վարկավորում է պետությանը։ Եթե դուք տակ անեք շնորհքով ձևով և կարող եք դա անել, և եթե մենք տիրապետում ենք այսօր հարկային համակարգին անգամ, որ դա կանենք, դա ինքնստինքյան մեծապես խրախուսելի է տնտեսություն։ Մյուսը, այստեղ հաշտվեց զբոսաշրջանցան, այնտեղ իմ կարծիքով երկու հիմնական հարց կա։ Հարցերից մեկը, որ tax-free-ն ի վերջո պետք է աշխատի ամբողջությամբ։ Զբոսաշրջությանը խանգարող երկու գործոն ունեն՝ tax-free-նա և ավիանավթի գինը։ Հաջորդը, համահայկական ներդրումային հիմնադրամը, այստեղ վարչապետն ասեց, իրոք մենք պետք է գեներացնենք նոր արտադրություններ, սա միակ ձևն է, և ոչ թե համահայկական բանկը, որը սխալ, այդ չեմ ուզում ասել սխալ թող լինի, բայց ճիշտ գործելակերպ չէր, և չէ, վերջապես համահարկական ներդրումային հիմնադրամը ոտից գլուխ կարող է փոխել Հայաստանը։ Չեմ ուզում մանրամասնել Իսրայելից Քուվեյթի սկսած մինչև Դուբայ, ինչ են արել այդ ֆոնդերը։ Եվ դա լինելու է շատ ավելի մեծ գումար, քան թե Հայաստանի Հանրապետության բյուջեն։ Հաջորդը, կա նաև գյուղնախարարը, ես ուրախ եմ, որ կետ կա, չնայած անբավարար կոոպերացիայի մասին։ Ես ուսով եմ, որ մենք չենք գնա հողերի խոշորացմանը, այլ կգնանք հենց փոխօգնության կոոպերացիային, և մենք կսովորցնենք գյուղացիներին աշխատել, այլ ոչ թե կետանք իրանց տեղը։ Օրինակ, մեծ առուսներից մեկ արել է, գինը էլ արտադրում է, բայց դա վնասաբեր արտադրություն, այդ ճամբով չի կարելի գնալ։ Վարձու աշխատանք գյուղատեսինում չի կիրառվում, վերջ անգամ կիրառվել է 50-60-ական թվականներին Լատինական Ամերիկայում։ Վերջ, գյուղատնտեսությունը դա ընտանեկան սեփական ոչ վարձու աշխատանքի վրա հիմնված գործունեություն է, վերջ, աշխարհը սա ապացուցել է, եկեք չվիճենք։ Ինչքան է դժվար է դրա կառավարելը։ Եվ վերջապես ապահովագրությունը գյուղացիության, պարոն վարչապետ, ամեն անգամ, որ կարկուտ լինի, երևի հուսով ենք սիստեմ կլինի, արդեն մենք չենք հավաքվի, քննարկենք, ում ինչքան տվինք, ինչքան սրան ինչի քիչ տվինք, սրան շատ տվինք։ Եվ վերջապես գյուղ մտեկների սուբսիդավորումը, մենք չպտի սուբսիդավորենք կերոսին մատակարարողին, դիզվարելիք։ Մենք վարկի տոկոսը չպտի սուբսիդավորենք բանկը էլ ավելի շահի, մենք պիտի սուբսիդավորենք գյուղ մտերքը։ Եվ կամաս-կամաս սա պիտի դառնա հիմնական գործառույթը։ Եվրոմիություն տարեկան սուբսիդիաները 26% են ՀՆ-ի կազմում, Եվրոմիության երկրների 15 տրիլիոնի մեջ էլ տեսեք ինչ սուբսիդիաներն են։ Գյուղատեսան համախառն արտանգական 26%, Ճապոնիա 53%-ը։ Պահում են գյուղատեսը, բոլորը սուբսիդավորում են գյուղատեսը, որտեղ պահելա պետք։ Եվ պետք չի սրանից նեղանալ, դա բոլոր երկրների բյուջեի 20-25%-ի չափ գումար ակազմում։ Դրա համար, որպեսզի գյուղացին տեղում մնա։ Ի վերջո, երբ որ ասում ենք հայրենիք, երևի չենք ընկալում Հույսային փողոցը, հասկանում ենք գյուղը։ Սա անառակելի ճշմարտություն։ Հիմա տերությունների մասով։ Ծրագրում չի լուծված, պարոն վարչապետ, հարկեր, միկրո, փոքր, խոշոր խնդիրը, չի լուծված։ Կա միկրոբիզնես, դա միկրոյա, ինքը չունի վարձու աշխատող, կամ էլ հիմնական վարձու աշխատող չունի, ինքը միակ փոքր արտոնագրային վճար պիտի տա, այս աշխարհի փորձը։ Մենք հեշտ կարիք չունենք վալյուտային ֆոնդի ներկայացուցիչներին այստեղ, մենք կարանք անմիջապես ասել, քեզ հա։
Դրանից հետո գալիս է փոքր բիզնեսը։ Ինչ որ շրջանառություն, հեշտ հարկով նպատակն է, որպեսզի քանի որ նա չի կարա շատ վերադիր ծախսեր ունենա, որ ինքը ապարատ չփայի, ապարատի ծախս։ Եվ գալիս է խոշոր բիզնես։ Շատ հեշտ է դրանց հարմոնիզացնել, շատ հեշտ։ Միկրոն մի հատ գումար է տալիս, փոքրը տարբերակներից մեկը շրջանառության հարկն է, շրջանառության չափն եք որոշում։ Շրջանառության հարկը տալիս, կամ էլ ուզում եք բարձրացված հարկ, ավելի ճիշտ է շրջանառությանը, որը դիֆերենսվում է ճյուղերով։ Բայց եթե փոքր չի աշխատում, վճարում է միկրոյի արտոնագիրը և խոշորը, խոշորն արդեն տալիս է NDS և շաուտարտ։ Խոշորը ինչ որ պրեզել կընդունվի փոքրի համար, առաջի այդ շրջանառությունը պետք է փոքրի չափ հարկվի։ Կոնյակի գործարանը, ասենք, եթե փոքր 200 միլիոն, 2% նա տալ շրջանառությանը, առաջ 200 միլիոն այդպես պիտի հարկվի։ Ու ոչ մի բողոք չի լինի իրաց մեջ։ Իրանք կլեն հարմոնիզացված, ոնց որ ասում են անգլերեն, incorporated։ Եվ կլեն շատ կլասիկ, մնում է մենակ որոշել, որոնք են ճիշտ թվերը փոքրի համար։ Ես որ նկարաճարկեր, մի ջին, գեր փոքր չխոսալ, մինի փոքր խոշոր, վերջ, հեշտացնենք։ Հաջորդը, այս կոմպլեքսը հարկերը կաշխատեն, եթե մենք նվազագույն աշխատավարձը պահենք 40-ից 50%։ Կարևոր չի նվազագույնը մեծաթե չէ, երբ որ ես ասում եի 72,000 դարձնենք, ես նկատել եմ, որ ինքը պետք է լինի միջին աշխատավարձի 45%։ Կարևոր է ստիվնա, որպեսզի մենք ստվերը սեղմենք, կառավարությունը մեր օրենսդրական նախաձեռնությանը ճիշտ հակառակ և սխալ պատասխան տվեց մի երկու տարի առաջ։ Ըստ որում նվազագույնը պետք է հարկվի, հանգիստ պետք է հարկվի, բայց նվազագույնով դուք տակից բրդում եք եկամուտները, հասկանում եք, ճիշտ տեղ եք թողում խախտելու համար։ Եմ մի անգամ ինչ սա կբերի ստվերի կրճատմանը, եվ կպոխատուցի են նա, որ կորստերը, որ մենք կունենանք ավելացած արժեքը ոչ սամանին հարկելու անստելուց։ Եվ վերջապես տարեկան հայտարարագիրը, կարող է կարելի է մտցնել պարզեցված հարկ, կարելի ասելով հարկ է վճարում 10%-ն, թղթերով հիմնավորում, ով չի վճարում 10%-ն, բայց կա մի ուրիշ եղանակ, մտցրեք համատարած հայտարարագիրը ամբողջ ժողովրդի համար։ Եվ ասեք, որ սննդի վրա ծախսերը, եթե ընտանիքի 80%-ն են կազմում, 3%-ը մյուս տարի եկամտահարկից ոբշի հետ եք տալիս։ Ու կստիպեք տակից սպառողը հետևի այդ ծախսերին։ Ես ձեզ ասում եմ բաներ, որ աշխարհն արել է, իդեալական ձևով կար, 5-6 բան, ու դուք ստանում եք իդեալական մոդել։ Եթե մի 5-6 քայլ ենք անում, մենք միանգամից հիմա կանցնենք Վրաստանը, Ռուսաստանն էլ, չգիտեմ, Եվրոպայն էլ։ Եվ մենք գիտենք դրա լուծումները։ Հաջորդը, կոոպերացիա գյուղում։ Որպեսզի մենք մի քիչ հարստացնենք գյուղացում, այս մեխանիզմով չեն գնա, մեր մոտ գյուղմթերքի գինը վերջնական գնի 35%-ն։ Ավելացված արժեքը մնում է վերամշակող արդյունաբերությունը։ Մենք պիտի կարտոֆիլ արտադրող գյուղում ստեղծենք օսլա արտադրող կոոպերատիվ։ Անպայման այդ գյուղացիների մասնակցությամբ, անպայման ոչ շահութաբեր, անպայման աշխատանքայինով և փայատիրության սկզբունքով։ Որպեսզի գյուղացին գործանի վաճառի գինը նյութ, այլ ոչ թե խաղող, ինչքան հնարավոր է։ Որպեսզի գյուղացին վաճառի ալյուր, այլ ոչ թե ծորեն։ Որպեսզի ավելացված արժեքը կամաց տանենք դեպի գյուղը, մոտեցնենք հողին։ Դա համար դա կոչվում է փոխօգնության կոոպերացիա, դա կոլեկտիվ չի, դա խոշորացում չի, անպայման ինքը իր հողի տերն է մնում։ Սոցիալական ոլորտ, լավ է, այստեղ պարոն Աշոտյանը կար, մենք շատ բան ենք արել կրթությունում, ստանդարտի առումով, մենք նույնիսկ Ռուսաստանից առաջ ենք, 12 ամյա դպրոց եւ այլ եւ այլ։ Լսեք, բայց մի անգամ ես ձեզ զրուցեցի, ասացիք չէ, դուք պետք է օրինակ դպրոցներում տաք սերտիֆիկատի, մեր երեխան սովորել իրավունքը, դպրոցը ես ընտրում եմ։ Դուք չեք ֆինանսավորում բուրգու դպրոցը պետ պատվերը։ Նրանք գնում են, հավաքում են այդ ֆինանսավորումը նրանցից, ով պետությունը սերտիֆիկատ է տվել։ Հասկանում եք։ Անմիջապես 1-2 տարում պարոն Աշոտյան, այս տնտեսական մեխանիզմը, որ գնաց, 1-2 տարում դպրոցների կարգի կգան։ Արտադասանական ուսուցումը կգա, կմտնի դպրոց։ Ասել եմ այդ մասին, անդադ ասում եք, այդպես հաշվում ենք, էլ այդպես չի։ Շուկա պիտի լինի։ Սոցիալական ոլորտը, պարոն Աշոտյան, չի կարող, ինքը անդադ բյուջետային կլի, մի 100 միլիարդ է այդ ամբողջ կրթությունը, չէ՞։ Ինքը անդադ բյուջետային կլի, եթե ինքը հնա չարտադրի, ինքը հնա է արտադրում։ Այս մեխանիզմը չկիրառելով դուք իրան արժեք ինչ ուզում եք ներքև։ Եվ հնային վերատեսակարգը շիրը պակասացնում եք, դա արտադրություն է, դա ավելի պակաս արտադրություն չի, քան թե գործարարությունը։ Ժամանակն է, որպեսզի սոցիալական ոլորտին որպես արտադրություն նայենք։ Զբոսաշրջության մասով մի հարցը տաքսֆրինա պիտի լուծեք, մյուս հարցը ավիակերոսինի հարցը։ Անդադ ասում ենք բաց երկիր, ճիշտ է, բայց դրա առանց կա ավիակերոսինի մկսակցային շուկան։ Դա է թանկացնում բոլոր թրիշները դեպի Հայաստան։ Եվ վերջապես վերջինը, պարոն վարչապետ, կուտակայինը, մենք անկեղծ խոսակցության կարիք ունենք, ինչ եք անելու սա։ Լավ կներ, ծրագրի հետ մենք սա քննարկենք, վերջնական որոշում կայացնենք։ Անձամբ ես չեմ ուզում հիմա կուտակայինի մասով արտահայտվեմ, կան լուծումներ,
կան լուծումներ եւ պետք չի այնպես անել, ստացվում որ մեկը քարը գցել է փոսը, հիմա չեն կարող հանենք։ Շնորհակալություն։ Ելույթի համար Թևան Պողոսյան։